Ես ուզում եմ մի լուրջ թեմայի կապակցությամբ հայտարարություն անել, կապված ԲԴԽ-ի այդ արտահայտած կարծիքի հետ, որ իրավաբան գիտնականը այս օրենքով ուրեմն տարիքային սահմանափակումների տակ են գնում. Հիմա ես այդ մասնագիտական խնդրի վերաբերյալ երեկ ասել եմ, 86 հոդված, 112, 90 հոդված, 9-րդ կետ և այլը, բայց դա զուտ իրավաբանների քննարկելու խնդիր է, ձեզ համար այլ խնդիր եմ ասում. Ես հիմա այս հայտարարությամբ կոչ եմ անում ԲԴԽ անդամներին հավաքվել և այդ խնդիրը իրավաբանական տեսանկյունից քննարկել, իրավաբանական, ինչու, որովհետև եթե իրենք այսօր հայտարարում են, որ նաև նախորդ նախագահ Գագիկ Հարությունյանի այդ պաշտոնում ընտրությունը հակասահմանադրական է եղել, հակասել է, ուրեմն այս օրենքին, դա դատական օրենսգրքի նաև դրույթներին, դա նշանակում է, որ այդ բարձագույն դատական խորհրդի կողմից դատավորների նշանակման, առաջ խաղացման, բոլոր այդ միջնորդությունները, բոլորը հակասահմանադրական են։ Ավելին, այդ դատարաններն ու այդ դատավորները ոչ պատշաճ դատարաններ ու դատավորներ են, և հետևաբար դրանց կողմից այս երկու տարվա ընթացքում արձակված բոլոր միջանկյալ վերջնական դատական ակտերն ու որոշումները ուրեմն բեկանելի են և ապօրինի են։ Հասկանում եք, թե ինչ վտանգավոր հայտարարություն է։ Ազիջան, մի րոպե, թույլ տվեք, ես վերջացնեմ։ Ուրեմն ես կոչ եմ անում, որ մեկ անգամ ևս այդ խնդրին անդրադառնան որպես անկաշառ, արդար, կողմնակի դիտորդ իրավաբաններ և քննարկեն։ Եղավ։ Պարոն Ջանգիրյան, երեխեք ջան, թողեք, երեք գիտեք, չէ, դուք տերոր է կարել իմ դեմ, տերոր, քիչ էր մնում, մի հատ աղջիկ կար սենց բիզ-բիզ մազերով, քիչ էր մնում, ավտոմատը հաներ, իսկ գնդակար էր, ահա, երևի հետ ավելի շահավետ կլներ, լավ, երկրորդ հայտարարությունը, քանի որ ես երեք, այդքան մանրակրկիտ, այդքան համբերատար, այդքան հանդուրժող դիմացել եմ ձեր չորրորդ իշխանության, այս տերորիստական ակտին հանդեպ ինձ, ես խնդրում եմ, նաև երեկոյան հարային հեռուստատեսությամբ Պետրոս Ղազարյանի այդ պրպտումներին եմ պատասխանել մանրակրկիտ, ես խնդրում եմ դուք այսպես փիլիսոփայորեն վերաբերվեք, այսօր ինձ բաց թողեք, ես գնամ։ Կլնի։ Ձեր ներդրումությունը, այսինքն կասկածի դաշ կարող է դրվել, երբ որ մինչ այդ նմանատիպ հայտարարություններ են։ Իմ կողմից չէ, իմ կողմից չէ։ Դրանք եվրոպական դատարանի համար շատ վտանգավոր արգումենտներ են։ Եթե դա արտահայտած լիներ այդ միտքը որևէ անհատ իրավաբան, ես կհասկանայի, բայց դա բարձրաձայնում է բարձագույն դատական խորհրդի նախագահը։ Դուք պատրաստ եք քննարկել նրանց հետ, ասես իհարկե, իհարկե, ինձ էլ եթե հրավիրեն, մեծ սիրով գնամ քննարկել։ Լուսավորի հետ միչև հիմա չեն գիտակցել։ Չէ, չէ, լուսավորի հետ հանդիպումից էլի ասեք։ Ինչպես է ձեր նկատմամբ։ Հայաստանի ես բանա որոշումը չգիտեմ, բայց ինձ թվում է ես նրանց բոլոր կասկածանքները փարատեցի։